Ես գնում վարը։ Չէ, սան սպասի։ Հա, թող գնամ։ Սպասի, խնդրում եմ, սա։ Ինձ հետ նման բան չէր եղել երբեք։ Պետք է հասկանայի, որ հիմա դրանով ավելի կվանեմ Սոնային։ Կվախեցնեմ։ Հազիվ էի համոզել, որ կարող ենք հանդիպել, շփվել։ Հիմա ամեն ինչ բարդացավ։ Շատ բարդացավ։ Ինչ ես ասում, հա? Չէ, խնդրում եմ։ Վահ, խնդրում եմ, Դավիթ։ Ինչ ես ասում։ Խնդրում եմ։ Նարա։ Չէ, խնդրում եմ։ Ամեն ինչ դրա պատճառով է։ Սոնայի ասելով չի ուզում միասին լինեն, բայց ինչի էր դիտել համալսարանի մոտ։ Ինչ էր ուզում։ Սոնան կորցրել է հավատ իսկական անկեղծ հարաբերությունների նկատմամբ։ Չի հավատում, որ մարդ կարող է ուղղակի սիրահարվի ու երջանիկ լինի։ Վախենում է։ Ու հայրն էլ ավելի այդ վախը խորացնում։ Հասկանում, ինչի եք ես քան անհանգստանում։ Ես օրը ցերեկով տանից դուրս գալու իրավունք չունեմ, չեմ հասկանում։ Սոնա ջան, որ ուշանում ես, անհանգստանում ենք։ Մենք քո չենք ասում ոչ մի տեղ մի գնա, գնա այ բալես։ Բայց զանգից զգուշացրա, տեղյակ պահի, հետո գնա։ Դու գիտես, որ հորը ցիրտը լավ չի, իրա չի կարելի այդքան անհանգստանալ։ Հիմա ասա որտեղ էիր, բայց չխաբես։ Ինչի երբ եմ քեզ խաբել, պապ։ Ինչ ես այդպես խոսում։ Սոնա, հարցիս պատասխանի։ Լավ, ես Վահեի հետ էի։ Խնդրեմ։ Ես պատահապաշ հանդիպեցի պապ Վահեին։ Մենք քայլում էինք, հետո զանգեցին, ասացին, որ իրան մաման ա մտածել։ Մենք գնացինք իրենց տուն, տիկին Մարետային ներարկում արեցին, քնեց ու ես եկա։ Ինչի՞։ Տիկին Մարետան առանց քեզ չէր կարող քնել։ Լևոն, լավ, հանգստացի։ Պապ, դու գիտես, Վահեն ինձ այնպիսի բանից ա փրկել, որ հիմա իմ արածը ոչ մի բան ա։ Էդ ինչի՞ց ա փրկել։ Կարևոր չի։ Չէ, չէ, կարևոր ա։ Դու ասա, էդ ինչի՞ց ա փրկել, հը՞։ Դուք տեսնում էիք, որ ես լավ չեմ, որ ես ինձ կորցրել էի։ Հետո սկսեցի ուշքի գալ, ու այդ հարցում Վահեն ինձ շատ ա օգնել։ Հիմա ինչ, հենց մայրը վատանա, պիտի վազես գնաս նրանց տուն։ Հիմա ինքը մոր կողքին ա, քո գնալը ավելնորդ էր։ Չէ, պապ, ես ամեն ինչ արդեն անտանելի ա, լուրջ եմ ասում։ Լավ, մի հատ երկուսիդ հանգստացեք։ Դու հիմա քո սենյակ գնա, ու վաղվանից կմնաս տանը։ Ինչ։ Լևոն ջան, մի տակացի։ Դասի էլ չես գնա, կգնամ համասարան կխոսեմ։ Այսինքն ես տանային կալանքի տակ եմ, հա։ Հա, այսօրվանից այդպես է։ Լևոն, ես ինչ ես անում։ Վաղուց, վաղուց պիտի արած լինեի, եթե նույնը Սուրենի ժամանակ անեի, այսքան չէր մարդանա, կյանքը չէր կործանի։ Բայց այդ տղանովը, կարող է ամեն ինչ լավ լինի, կարող է ուրիշ ձև լինի, ինչ ես դու միանգամից այդպիսի վատ բաներ մտածում, ամեն ինչը դու ես բարդացնում, գիտես Լևոն։ Չէ, հավատաս, հենց ճիշտ է, ու չիմանամ, իմ բացակայության ժամանակ դուրս գա։ Տղես հարի մի քիչ նստենք, հանգստանանք, նոր բարձրանք, հա։
Լավ է, չէ՞, լավ խաղացինք։ Այդ աղջկան էիր զանգում։ Հա, զանգում եմ, բայց չի պատասխանում։ Ու չգիտեմ ինչի։ Քո կարծիքով լուրջ բան կա։ Ես իմ տղես։ Բայց ինձ թվում է լուրջ բան կա, որ չի պատասխանում։ Պարզը։ Գնանք։ Գնանք արդեն։ Հա, բարձրանանք հյուրանոց։ Ահ, գնացինք։ Ինչ անեմ։ Ուշտուր։ Ուշտուր ու գտնեմ հավատս։
Ռուբ ջուրն է։ Ոչ մի բան։ Բայ ջան, ես ամբողջ օրը ստեղ պարկած եմ, բայց բավականամիտ վարկյան քեզ տեսնեմ ու զգամ, որ քեզ հետ ինչ-որ բան է կատարվում։ Մամ ջան, լուրջ բան չկա, ամեն ինչ կարթին է, միան հանգստացի։ Սոնայի հետ է կապված տրամադրությունը։ Չէ։ Մամ, մենք ես ու Սոնան ուղղակի ընկերներ ենք։ Վահե ջան, տղա ջան, Սոնան լավ աղջիկ է, ես իրան հենց առաջին անգամ տեսնելուց շատ հավանել եմ, շատ բարի աչքեր ունի ու շատ գեղեցիկ։ Բայ ես շատ, շատ ուրախ եմ ձեզ համար, ես արդեն հույսս բոլորովին կտրել էի, մտածում էի, որ էլ երբեք, բայց հիմա, ես գիտեմ, գիտեմ, որ դու անտարբեր չես Սոնայի հանդեպ, գիտեմ, չեմ հասկամ, Սոնան չի նկատում դա։ Մամ, ամեն ինչ այդքան էլ հեշտ չի, Սոնան դժվար օրեր ունեցել, նույնիսկ դժբախտությունը ապրել, ու հիմա Սոնայի համար շատ դժվար է նոր կյանք սկսելը։ Բայց չէ, որ դու նրա կողքին ես, Վահե, քեզ համար էլ շատ դժվար եղել, իրար կողքի կլինեք, դու նրան կօգնես, նա քեզ կօգնի։ Ես հասկանում եմ դու ինչ ես ասում, բայց այդ ամեն ինչը միակողմանի չի լինում, Մամ։ Իմացինդ պետք է ուզի, որ դու կարողանաս իրան օգտակար լինել։ Վահե, բայց դու անտարբեր չես Սոնայի հանդեպ։ Վահե, դու Սոնային սիրում ես, չէ՞։ Ուզում իմ բան հարցնեմ էլի, ես համարի աղջկան տեսելի կնոջ ես։ Քիչ առաջ տեղափոխեցին հիվանդանոց։ Ոնց հիվանդանոց, ես ինչ եք ասում։ Երիքան իմ բանը կրկնեց, հասկացանք, դու ես կա ժամանակ մեր հանդիպումների ընթացքում եղել է մի վարդյան Դավիթի հիշեց, եղել է տենց բանը։ Ես իսկապես ոչ մի վարդյան չհիշեցի Դավիթին ու անգամ չզգացի դա, Վահեի հետ լրիվ ուրիշ է, բայց ես վախենում եմ նրան ցավեցնել, եթե Վահեն իմ պատճառով տարապի, եթե հանկարծ միասին լինենք ու զգամ, որ նա երջանիկ չի, չէ, ես երկրորդ անգամ նույն սխալը չեմ կարողանա կրկնել։
Մինչև հիմա Սուրենի ձայնը ականջներիս մեջ է, երբ ասում էր, որ սիրում է ինձ ու հասկանում, որ նույնը ես չեմ զգում, ու հիմա ես չեմ կարող նույն ապրումների մեջ Վահեին գցել։ Ես դրա իրավունքը չունեմ, Վահեն արժանի չի դրան, որքան էլ լավ լինի իր հետ, միևնույն է, սիրելու համար իմ սիրտը վախկոտ է դարձել, սիրելու համար նախ պետք է չսիրել Դավիթին, իմ ամենամեծ երազանքը հետա, մի օր արթնանալ ու չսիրել Դավիթին, մի օր տեսնել նրան ու չդողալ, տեսնես կգա տենց օր։ Ալո, պապուր ես։ Տանն եմ, ասա, ինչ ա եղել։ Պապտոնն ա պատացել։ Ինչ ա պատահել, որտեղ ա պատացել։ Պապ, չգիտեմ, ասեցին ուշա գնաց ա եղել։ Ասեցին, բա դու որտեղ էիր։ Պապ, կարևոր չի, մի պա առողջարանից դուրս ա եկել, հետո եկա, ասեցին, որ ուշա գնաց ա եղել։ Ես հիմա գալիս եմ քաղաք, պապ, շտապուկության մեքենա բերելն ունեն, դու կարաս ճշտես, չէ՞, որտեղ ա ինքը։ Ես հիմա գալիս եմ։ Հա, հա, Վահրամ, հենց հիմա կճշտեմ, լսի, Վահրամ, դու արագ մի քշի, դու հանգիստ քշի, ամեն ինչ լավ կլինի։ Հա, պապ, հա, մի անհանգստացի։ Տղա ջան, ես գիտեմ ինչ եմ ասում, ես հիմա առանց մտածելու գիտեմ, որ դու արագ քշում ես, բայց որ մի վարքյան մտածես, դանդաղ կքշես, որ տեղ հասնես։ Ես գիտեմ, պապ։ Դե ես հիմա կճշտեմ, թե որ հիվանդանոց են տարել։ Դե ճշտի ու զանգի ինձ, պապ։ Վահրամ, ես էլ կգամ։ Վահրամ, լավ ես լսում ինձ, դու հանգստացի, մեկ էլ զգուշ կլինես, Վահրամ։ Ահա, պապ, զանգիտ եմ սպասում, դու մենակ ճշտի որտեղ են ունան, խնդրում եմ, զանգի ինձ ասա։ Լավ։ Զանգիմ կարում թողը կես տում պամ։ Չէ, ես կմնամ այնքան ինչքան որ պետք է։ Մնաս ինչ անես։ Չէ, կմնամ։ Չես ասի այդ աղջիկը որտեղ է ձեզ ճանաչում։ Չեմ ճանաչում։ Բայց անունը տվեցիր։ Հա։ Հանը, շտամոգնության մեջ, որ աչքեր մի բա բացեց, ասեցիր նանա։ Դե ճանաչում եմ էլ իրում, ինչ ես հարցեր տալիս, հետո կասեմ։ Հայան, հիմա ասա էլ ինք, տենամ, որտեղ է ձեզ ճանաչում։ Նոնան, սենյակ մա բժիշկների մոտնում։ Մեքենայի մեջ աչքերը բացեց, հիմա գիտակցության ա եկել, պիտի սպասես։ Դու ես բերել։ Ո՞նց ես։ Ո՞նց պիտի լինեմ, մամ։ Պապան երբեք իմ հետ սենց չէր խոսացել, ինչի ա տենց անում։ Նա երբեք ես քան մեծ վտանգ չէր զգացել, Սոնա։
Հիմա շատ անհանգստ եմ։ Բայց ես այնպիսի բան չեմ անում, որ եթե դու Վահեին տեսնես… Սունա, հարցը Վահեին չի գալիս։ Ոնց ասեմ։ Հասկացի, հայրդ միջև հիմա իրան ամեղադրում քո կյանքում տեղի ունեցած ամենամեծ խալի համար, հասկանում ես։ Բայց արի ճիշտը խոսենք, Սոնա ջան, դա պապայց խալն էր։ Չէ, դա քո սխալն էր։ Դու ընտրեցիր այդ ճանապարհը, դու ոչ ոքից չլսեցիր։ Դու ասեցիր, ես ուզում եմ ամուսնանալ Սուրենի հետ, ամուսնացար։ Բայց պապա տիրան ա մեղադրում, համարում ա, որ դա իր ասխալն ա։ Դու ճիշտ ես ասում, մամ, այդ իմ ընտրությունն էր, ու պապան էստեղ կապ չունի։ Բայց հայրդ այդպես չի մտածում։ Նա մտածում ա, որ կարող էր քեզ ետ պահել այդ քայլից, բայց ժամանակին ամեն ինչ չարեց դրա համար, ու հիմա դրա համար շատ ա տանջվում։ Հասկանում ես, ինքը հիմա փորձում ա այդ նույն սխալը թույլ չտալ, ուզում ա ամեն կերպ քեզ պաշտպանել, բալես։ Մամ, դուք մի բան չեք հասկանում, ես ինքս Վահեի հետ կապված ոչ մի հարաբերություն չեմ ուզում ունենալ։ Իրա հետ լավ ա, ես իմ խնդիրների մասին մոռանում եմ, այդքան բան։ Ես չգիտեմ արդեն ինչ ասեմ, իսկապես չգիտեմ։ Հայրդ համոզված ա, որ այսպես ա ճիշտ, որ դու հիմա ի վիճակի չես սարը դատելու ու ճիշտ հետևություններ անելու։ Հա, դրա համար էլ ինձ տանը փակել է, հա։ Մի փոքր դիմացի, բարկությունը կանցնի, կգնա։ Ես չեմ ուզում այսպես, մամ, այս ամեն ինչ արդար չի, ես իրավունք ունեմ նոր կյանք սկսելու, ու Վահեն ճիշտ ա ասում, Դավիթին սիրելը դատավճիռ չի ինձ համար, ու ամեն ինչ կարող ա փոխվել։ Սոնա, դու այդ տղայի հետ նման հարցեր ես լուծում, հա։ Հա, մամ, մենք իրար հետ շատ անկեղծ ենք, խոսում ենք իմ խնդիրներից, իրա խնդիրներից, ես չէի պատկերացնում, որ հնարավոր է այսքան մտերմանալ, բայց այդպես ստացվեց։ Բայց ինչ է արել այդ տղան, որ դու հետ այդքան կապվել ես։ Ոչ մի բան, դու չես պատկերացնի, բայց իրոք ոչ մի բան չի արել, ինքը ուղղակի ոչ թե ինձ փորձեց հեռու պահել իր խնդիրներից, այլ ինձ օգնություն խնդրեց, ու ես զգացի, որ ես պետքական եմ, ես դրանով ինձ ուժեղ զգացի, հասկանում ես։ Սոնա ջան, մենք անընդհատ քո կողքին ենք, անընդհատ փորձում ենք քեզ օգնել։ Ես չեմ ասում, թե դուք ինձ չեք օգնում, ինձ սխալ մի հասկացի, ուղղակի Վահեն ի տարբերություն բոլորի ինձ չխղճաց, ինքը ցույց տվեց, որ ես ուժեղ եմ, ու ես հասկացա, որ հանուն ինչ-որ մեկին օգնելու կարելի է ապրել։ Եթե որդ ասես, որ մեր այսքան արածը քեզ օգնելու փոխարեն վնասելը, ես չգիտեմ ինչ կկատարվի իրա հետ։ Մամ, դու նորից նույն բանն ես ասում, բայց ինձ սխալ մի հասկացի։ Հայրդ ասեց, որ այդ տղա սիրահարված ա քեզ։ Այդ կարևոր չի։ Դա քեզ համար կարևոր չի, իսկ նրա համար… Ես այնպես կանեմ, որ մենք էլ չենք շփվի։ Սոնա, դու ինքդ չգիտես, թե ինչ ես ուզում, մեկ մի բան ես ասում, մեկ ուրիշ բան։ Գիտես, երևի լավ ա, որ ես քանի օրը պիտի տանը մնաս, ժամանակ ունենաս հանգիստ, նորմալ մտածելու, հասկանալու, թե ինչ ա քեզ պետք, թե ինչ ես ուզում ու ինչ ես զգում իրականում։
Հա, այդպես ճիշտ է։ Բժիշկ, ո՞նց են ունեն։ Դուք։ Ամուսինն եմ։ Պարզա, ճնշումն էր բարձացել, հիմա սիստեմա է ընդունում, դուք մի անհանգստացեք, կկարգավորվի։ Անալիզները դեռ չեն կարել, բայց ինչպես հասկացա, երիկամների խնդիրներ ունի, առաջին ստուգումներից այդպես կարող եմ դատել։ Ճիշտ եք։ Հիմա ո՞նց է բժշկուի, կարող եմ մոտը մտնել։ Միասին կմտնենք, ես ուզում եմ խոսել երկուսիդ հետ էլ։ Լավ։ Եթե չես ուզում, ինձ մի ասա, որ սիրում ես Սոնային։ Մամ, քեզանից ոչինչ չի լինի պահել։ Հա, ես սիրում եմ Սոնայ, ու ինքն էլ գիտի այդ մասին։ Ախ, բայց տղես, ոնց ուրախացրիր ինձ, ոնց երջանկացրիր ինձ։ Այ, ես շատ ուրախ եմ, որ դուք որոշել եք նոր կյանք սկսել, ամեն ինչ մոռացեք, բոլոր դժվարությունները, դժբախտությունները ամեն ինչ մի կողմ դրեք և Սոնայի հետ նոր կյանք սկսեք։ Սոնան հրաշալի աղջիկ է, հրաշալի մարդ է, Վահեյան, ես շատ, շատ ուրախ եմ քեզ համար։ Մամ, Սոնան, ուղղակի, մամ, ամեն ինչ լավ կլինի, ես հույսով եմ։ Պարկ, հիմա հանգիստ կգնեմ, ես գիշեր հանգիստ կգնեմ, բալից։ Դե լավ, դե դու քնի հանգստացի, հետո կխոսենք, լավ։ Ո՞նց ես։ Լավ, շատ ես վախեցել։ Անո, շատ եմ վախեցել, ո՞նց ես հիմա։ Լավ եմ, հանգիստ տեղ։ Դուք պաստորեն տեղյակ եք, որ երիկամային խնդիրներ ունեք, ինչ ասեցիք այդ մասին։ Ասեցիք, որ չգիտեմ, բայց իր ամուսին ասաց, որ… Նոնա ինչ ես ստացրել։ Ես ուղղակի չհասկացա ինչի մասին է խոսքը։ Բժշկուի ես կզանգարեմ, Նոնային բուժող բժշկուն։ Դու կարող եք դա անել, բայց ոչ նա, ոչ ես չենք ասի ուրիշ բան, քանի որ դուք այդ բանը գիտեք, դուք գիտեք նաև, որ պետք է անմիջապես դադարեցնել ձեր կնոջ հղությունը։ Բայց ես ամեն դեպքում կզանգեմ։ Դա ձեր իրավունքն է, բայց այսպես թողնել չի կարելի, ձեր կնոջ կյանքը վտանգված է, և ամեն վարքյան կարող է կրկնվել նույնը, և մենք չկարողանանք փրկել նրան։ Լավ եք, եկ դուրս գնք, դրսում կխոսենք, լավ։ Գնանք իմ աշխատասենյակ, բայց նորից եմ կրկնում, ես ես ոչ մի նոր բան չեմ ասելու, պետք է շտապենք։ Բարամ։ Նոն մի քիչ հանգստացի, ամեն ինչ լավ կլինի։ Բարամ, խնդրում եմ, քեզ թույլ չտաս, որ մեր երեխային վնասեմ, լսում ես, թույլ չտաս։ Կգամ կխոսենք։ Մենք պայմանավորվել էինք, չէ։ Մենք ոչ մի բան չենք պայմանավորվել։ Չէ, դու ինձ խոսք ես տվել, թույլ չտաս։ Նոնը խնդրում եմ։ Հանգստացի։
ես չգիտեմ ոնց է լինում միշտ, որ այնտեղ ես հայտնեմ, որտեղ մոնան է լինում, օգնության կարիք ունենում։ Չէ, մանալի մի հատ էլ կասեմ, երբ որ ինչ-որ մեկ օգնության կարիք ունենում, ես օգնում եմ, ինչքան կարամ, ու արի հիմա մի քննարկի այդ թեման։ Ես գիտեի, որ դենց էլ ասելու ես, բայց չեմ կարաչ ասեմ, շնորհակալ եմ քեզ, ամեն ինչի համար։ Ասեմ, թե հասկացար։ Մինչև հիմա ստեղ ես, սպասում ես։ Սպասում էի տեսնեմ, լավ է գնում։ Լավ է։ Ես իմ։ Արա, նոնան ոնց է։ Պապ Դավիթն է վերել նոնային, իմ կետուլյանցում էլ։ Ոգնել է։ Դե ես պարագայում Դավիթից շնորհակալություն հայտնելու եք իջա։ Դու ու քո տղեն ինչքան էլ շնորհակալություն ասեք, ձեր սաղ կյանքում մեկը քիչ է։ Ես որ լավ է, որ կինդ լավ է, գնա կապեր։ Գնացեք։ Այս տղեն արդեն չափից շատ լավություններ է անում մեզ։ Ճակատագիրը նրան բերում այնտեղ, որտեղ միշտ մենք ենք լինում, ու մեզ դրանով ցույց է տալիս, որ մեզ օգնությունն է հասնում այն մարդը, ումից մենք ամենաքիչն ենք սպասում։ Նոնան ոնց է։ Նոնան լավ է, բայց բժիշկն ասաց, որ պետք է ընդհատենք հավիրությունը, ու ինչքան հնարավոր է շուտ։ Հիմա իր աշխատասենյակում ինձ է սպասում։ Հիմա կգնանք, կնստենք, կզրուցենք ու միասին կորոշենք։ Պապ, քանի նորան ստեղը, պետք է շուտ անենք այդ ամեն ինչը։ Այդ թող բժիշկը կորոշի։ Ուշտա ու բրկ։